Ժողովուրդը նայք Հայաստանում սանանդրասն է, մեկը խամերով ժողովրդին կցելով տակը մայթերով քշում է, ժամն էլ 10:55 է, նայք ինձ էլ էր ավտոյի տակ կցում, հազիվ փախա ու խոտվա, նայք ոստիկանները բոլորը հետևից էին ընկել, չէին կարող ոչ մի ձևի այդ ավտոն կանգնացնեին, մոտավորապես 30 րոպե հետևից են ընկել, իրանց հետ իմ հեռախոսով սաղ նկարում էի։ Տեսեք, ես էլ եմ վազում, որ կադրերը բաց չթողեմ, նայեք հրապարակ հասա, հելը նայեք ախնում ավտոյով, ոստիկաններն էլ հետևից չեն կարող կանգնացնել, ոստիկանները հանեցին իրանց զենքերը և սկսեցին կրակել պագրիշկեքին, որ կանգնացնեն, բայց մեկը առանց պագրիշկա էր ինքը քշում, հենա նայեք հետևից են ընկել, ոչ մի ձև չեն կարող կանգնացնել, արդեն 40 րոպեա հետևից են ընկել, այնց բան չէի տեսել, մենակ GTA-ում էի տեսել, իսկ դու նման բան տեսել էիր, զարմացած ես, գրի կոմենտումս։